Էլեկտրաէներգիայի թանկացում դրամ թանկացում 1 գիշերվա ընթացքում Վահնիկում սալիկները նորից ճաքել են։ Ձերոնց առած սալիկներն են, հանել զոքանչ հավաքածու։ Պետքա գնանք կերամա մարացից իտալական սալիկներ առնեինք։ Իտալականը թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Թանկ չի։ Թանկա։ Ասեցի թանկ չի։ Հայելի։ Թանկ չի։ Ու կարևորը իտալականա։ Չէ, կարևորը թանկ չի։ Կարևորը իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Թանկ չի։ Իտալական։ Գերամո մարացի, իտալական սալիկներ հասանելի բոլորին։ Երեկվա քո պահվածքից երևում է, որ դու կամ շատ խելացի ես, կամ ահավոր հիմար, ես քեզ չեմ վստահում, աղջիկ։ Չէ, Ժենի, ես այդքան էլ հիմար չեմ, ես հասկացել եմ, որ այստեղ գոյատևելու համար պետք է քո հետ լավ լինեմ։ Վստահություն ձեռք բերելու համար դու օր ու գիշեր պիտի աշխատես, աղջիկ։ Ինչ ուզում ես կանեմ, մնաք թե մի ծեծեք նորից։ Ես հենց այսօր դուրս կգամ աշխատանքի ու ցույց կտամ, ինչքան սիրալի իր կարող եմ լինել քո կլիենտների հետ։ Համբուրի ձեռքս։ Դե, ում հետ եմ։ Ու ականջի տող արա, իմ հետ մուկ նուկատու չխաղաս, լսում ես։ Իսկ հիմա գնացեք պատրաստվեք, գիշերը շատ գործ ունեք անելու։ Մարիա։ Եվա հիմարություն չանես։ Իչացրած ենքդ։ Մեր պլանների մեջ չի մտա Մարիա երեխեքից սպանելը։ Իչացրա, ասում եմ։ Բայց ասա, որ հրաշալի միտքա։ Իչացրա։ Հենց ես միշտ ամեն ինչ փչացնում։ Գրկի տաշտում, աչքին հերոս կերևաս։ Պաչո հանգիստ։ Հանգիստ պաչո։ Ենդ կտրի շան թուլը։ Քո կարծիքով խաբում եմ, չեմ կարա դեստեղից անեմ։ Չէ, ուղղակի տարօրինակ է նա, որ եթե դու ինքդ քեզ չես կարողանում օգնել, ինձ ո՞նց ես օգնելու։ Ոնց հասկանում եմ, շատ հետաքրքրասերն ես։ Ես կաշխատեմ բավարար եմ քո հետաքրքրասիրությունը։ Ուրեմն եթե ես ստեղ եմ, այդ նշանակում է, որ ինձ համար ստեղ ավելի ապահովա, քան դրսում։ Մի քիչ տարօրինակ է, բայց ոչինչ, ժամանակը կգա, կհասկանաս, թե ես ինչ եմ ասում։ Չորդ, ես ստեղ երկար չեմ մնալու։ Հենց որ նորից եմ կրկնում, ինձ խնդիրներ պետք չեն։ Ստեղ բոլորս էլ ժամանակավոր ենք։ Այնց հետաքրքիրը դու ոնց ես դուրս գալիս, եթե անգամ չունես փաստաբան։ Հետ որտեղից գիտես։ Ես իմանում եմ այն, ինչը որ ինձ հետաքրքրում։ Լավ, պարզում։ Իսկ ինձ ստեղի հետ կապված ոչ մի բան չի հետաքրքրում։ Հիմա ինձ կներես, ճաշս վերջացրեցի։ Հայես ձեր։ Արա ես, Կարլոսս, պտի պատասխան տամ կակույնի բույցը Արմենի սատկելու համար, էդի հերիք չի, հլ նրա լիր քրոջ անհետանալու համար։ Ես ձեր, լավ, ծոծորակները կտենան, Կարլոսին դատարանում չեն տենա։ Բաշ, որտեղ ես, լսի ինչ ես անում, սաղ գործերը թողում ես միան ու պարզում ես, թե ով է այդ փաստաբան Արգիշտի Մամվելյանը, եղավ։
Հա, ես մի քանի օրով քաղաքից դուրս եմ գալու։ Եղավ։ Հանկարծ մի բան իմացար, վրաս կապնվի հետս։ Բարձա։ Էմիլի, աստված իմ։ Ինչ ա եղել այս շան հետ։ Ոչ վախեցել եվա։ Չէ, չեմ վախեցել, բայց որ մի քիչ էլ ուշ գայիք, չգիտեմ ինչ կաներ։ Էմիլի, պուջուրս արթնացի։ Դες ինչա։ Էմիլին տակության մեջ վառվում ա։ Խնդրում եմ, Էմիլի, աչքերդ բաց։ Քեզ թվում էր մեզնից լավն ես։ Տեսար ոնց քեզ էլ կոտրեցին։ Ռիտա, Մարիան չի կոտրվել։ Այդ ուղակի ձև էր դրան խաբելու համար։ Ռիտա, ինչ էլ որ լինի, սա վերջին գիշերն է, որ ես այստեղ կանցկացնեմ։ Ով կուզի թող գա իմ հետ, ով էլ չէ թող համբերատար լինի։ Երբ դուրս եկա, ես փակել կտամ ես անարական օծը։ Ճիշտ ասում, Մարիան, ես կյանք չի, որ մենք ենք ապրում։ Հա, սխալվել ենք, զայթակել ենք կյանքում, բայց կարող ենք, չէ՞ ուղղվել։ Ես քո հետ եմ, Մարիա։ Մտածեք ձեր ապագայի մասին։ Դուք էլ եք ծնող դառնալու, ոնց եք նայելու ձեր երեխաների աչքերի մեջ։ Շատ խելոքն է, գիտեք։ Ասենք թե դուրս եկաք, առանց փաստի թղթերի ձեզ ով աշան տեղ դնելու։ Դուք նույնիսկ երկրից չեք կարող դուրս գալ։ Այս որ դառնա։ Դուք լրիվ ստրուկի կարգավիճակում եք։ Դու էլ մեր հետ։ Ես գիտեմ Ժենին դրանք որտեղ է պահում։ Եվա, դու ինձ երդվել էիր, որ երեխեքին մատով չես կպնելու։ Բայց ես քեզ հազար անգամ արդեն ասացի, որ ոչ մի բան չի անելու։ Կատակ էի անում, քեզ էի ուզում փորձեի։ Եվա, դու ինձ հիմարի տեղ ես դրել։ Դու ինքդ ասացիր, որ մեր ճանապարից մեկը կպակասի։ Բայց դե բաներ ասացի, ամեն ինչ լուրջ ես ընդունում։ Հա։ Դրա համար էի զենքը ձերքի տերեխում ման գալիս։ Հոլա, վակ, խոստովանում եմ։ Տակացած էի, կորցրել էի ինձ։ Պահի տակ ինձ թվում է, որ ամբողջ մեր արածը ջուրն է ընկնելու, ոչ մի բան չի ստացվելու։ Եվա, դու գոնե պատկերացնում ես ինչ կլիներ, եթե ես մի փոքր ուշ գայի։ Դու սառնասրտորեն կսպանեիր Էմիլին։ Բա հետո։ Հետո ո՞նց էիր բացատրելու, հա։ Նա փակ։ Երի քաչային անաս։ Հոստանում եմ, այլ նման հիմարություններ չեմ ունի։ Են ախպերները տեսան զենքը, ոչ էլ հավատացին քեզ։ Դրանցից ընդհանրապես մի խոսա, ես կլուծամ իրանց հարցը։ Բայց ասա, որ ներում ես ինձ, էլ չեմ անի նման բան։ Իհարկե չես անի, որովհետև եթե երեխեքին մի բան եղավ, ես կգնամ։ Հետարքիրա ուր ես գնալու, էլի մի պառավ օրիորդ ես գտնելու, ում հաշվին մի քանի ամիս կապրես։ Այս ամեն ինչից հետո դու կարող ես վերադառնալ քո նախկին կյանքին։ Չեմ կարծում։ Լսի, Եվա, քո երազանքները առանց ինձ տենց էլ երազանքներ կմնան, ու քո շահերից է բխում ինձ ու ինձ չէ։ Էմիլի ջան, շուտ լավացի։ Բժշկին ճանապարհեցի, ասեց, որ շատ ուժեղ մրսել է, պետք է զգուշ լինենք, դեղերն էլ ժամանակին տանք, որ հանկարծ մոտը թոքաբոր չսկսվի։ Բայց ջերմությունը չի իջնում, Լաուրա։ Մի անհանգստացի, կիչնի, չէ՞ որ նորա սրսկել։ Դե լավ, ես արա գնամ, որպեսզի մնացած դեղերն էլ վերցնեմ։ Կորս ամեն ինչը մի քիչ հատ կասկածել էր։ Որ պահ։ Դե պաչոն իրան երբեք սենց չի պահել։ Ուզում ես ասես, ուզում էր Էմիլիին պաշտպաներ, հա։ Հա, բայց մի բան էլ կա, պաչոն Եվային չի սիրում։ Ճիշտ է, ստա մի բան էն չի։ Քո համար կասկածել ինչ էր, որ զենք հնգացել ընդեղ։ Դե Եվան ասում ա, վերցել է ինքնապաշտպանության համար, բայց թե ում էր ումից պաշտպանում, ինչ չգիտեմ։ Երեկ գիշեր, երբ որ Էմիլին տանը չէր, ոչ Եվան, ոչ էլ Վահագը տանը չեն եղել։ Այդ քո համար նորմալ է։
Դե հա, հիմա որ ասի, իմ մեջ էլ կասկածում գավ։ Կարող է դերկուսի մեջ ինչ-որ մի բան կա։ Դեռ մի փոքր էլ ջերմություն ունես, Էմիլի։ Վրա ջղայնացած չես, չէ՞։ Չէ, Էմիլի ջան։ Բայց շատ վատ բան ես արել, որ գիշերով տանից մենակով դուրս ես եկել։ Ինչ ասես, կարող էր քեզ հետ պատահել։ Դե ոչ, մենակ էր, ամալ դուրս անդրև էր գալիս, ես ոխենում էի փոչոյս համար։ Լավ, բայց խելքիդ ոնց փչաց, որ հասար գերեզմանն էր։ Դե պաչուն ինպես մամայի շատ ա սիրում, ուրիշ տեղ չէր կարա գնացած լիներ։ Դուք եք ուզում հետս խոսել։ Հա, Արսեն Կարապետյան, գուցե նստենք։ Արգիշտի Մանվելյան, փաստաբան։ Մեծ ես շեյ խնդրել, որ ինձ փաստաբան դրամադրեն։ Երկրորդն էլ ես գումար չունեմ, որ ձեզ վճարեմ։ Դրա համար պետք չի հանգստանալ։ Ինձ ես գործի համար Սևակ Չոբանյանն է խնդրել։ Դենց մարդ չեմ ճանաչում։ Դու իրան Սևո գիտես, չորտ մականունով։ Հադիկ ջան, ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել, այսօր կյանքս փրկեցիր։ Լավ, չէ, շնորհակալության կարիք չկա։ Ինչի չկա, եթե դու չլինեիր, շատ այ վախեցել։ Եվա ջան, ուղղակի դու լարված ես մի քիչ, թե չէ պաչոն քեզ ճանաչում է ու անհանգստանալու կարիք չկա։ Ճիշտ ես։ Ես հիմա իրոք լարված եմ, նորակրիչից մահից հետո ես ինձ լրիվ կորցրել եմ։ Ու ինձ համար շատ կարևոր է, որ դու գոռը ինձ հասկանում եք։ Ինչի համար կարևոր է։ Որովհետև ես ձեզ շատ եմ հարգում ու շատ ուրախ եմ, որ մեր կողքին եք։ Ու համել… Համել ինչ։ Լավ, ոչինչ, ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել։ Եվա ջան, ու չվնասեցիր ոտքը։ Չէ, այս անգամ էլ փրկեցիր։ Շնորհակալ եմ, դու շատ հաճելի մարդ ես կարել։ Ուսումնասիրելով ես գործը, հասկացա, որ շատ հակասություններ կան։ Զարմանալու ոչ մի բան չկա, որովհետև լավ սարկաց ես գործը։ Դու ինձ մի բան ասա, իրոք աններ ես։ Հա, ու սրանում երկու կարծիք լինել չի կարող, Արմենի ես չեմ սպանում։ Ուրեմն իմացի, քո անմեղությունը դեռ չի խաղա, եթե դու լավ փաստաբան չունես։ Ու ինչ ա ստացվում, վերջում ես պիտի Սևակին պարտվենամ, հա՞։ Հետ արդեն իմ գործը չի, բայց եթե ես քո տեղը լինեի, հավատա վարկյան անգամ շուտ կուզենայի, որ ինձ օգնեին ու ես տեղից դուրս գայի։ Չեմ կարծում, որ կուզես կյանքիդ մնացած մասը ես ճաղերի հետ օգնում զգացնես։ Ես ուզում եմ որքան հնարավոր շուտ ստեղից դուրս գանք։ Խնդրում եմ, արեք ինչ կարող եք։ Արդեն արել եմ։ Կարլոս Յազնիչյանին կանչել են հարձակումից։ Եթե ինձ հաջողվեր ես որջից դուրս գալ, ես հաստատ մեր գյուղ եմ վերադառնալու։ Արդեն զզվել եմ ես կյանքից։ Ես ռիսկ չեմ անի, նորից գյուղ վերադառնամ։
Եթե հայրս իմանա, թե ինչով եմ զբաղվել քաղաքում, ինձ թոկով կկախի գոմի գերաններից։ Բայց քեզ խափել են, դու ստիպված ես այստեղ մնում, ի՞նչ մեղավոր ես։ Չէ, Մարիա, ես այնքան խելացի պետք է լինեի, որ հասկանայի, որ քաղաքում ոչ ոք նման բարձր աշխատավար չի տալիս գեղեցիկ աչքեր ունենալու համար։ Չէ, ես հաստատ մարմնավաճառի պիտակը վրա չեմ վերադառնա մեր գյուղ։ Բա ի՞նչ ես անելու։ Դեռ չգիտեմ, երևի մորաքրոջս տուն կգնամ։ Նա ինձ շատ էր սիրում փոքրիկ ժամանակ, երևի ինձ կհիշի։ Դե նոր կյանք սկսելու համար ինձ թվում է հենց իրա հետ էլ կապրեմ, եթե իհարկե դեռ չի մահացել։ Եթե մորաքույրդ այդքան լավն է, կարող է մեզ էլ ընդունի։ Դե կփորձենք։ Իսկ դու ուր ես գնալու, Մարիա։ Դե ես կգնամ աղջիկներիս մոտ, եթե նույնիսկ չճանաչեն ինձ։ Ինչ ես ինչպես միշտ աննորմալ խոսում։ Եթե քո երեխաներն են, ո՞նց կարող ես չճանաչեն։ Չեմ կարող բացատրել, վերջերս շատ անհասկանալի բաներ են տեղի ունենում։ Ուղղակի մի բան հաստատ գիտեմ, որ վտանգը ավելի ու ավելի է մոտենում աղջիկներիս։ Բարև մամ, ես խոսեցի Վահագի հետ, հիմա հասկանում եմ ինչ է իր ուզում ասել, ճիշտ է, շատ դժվար կլինի, բայց կփորձեմ վստահել Վահագին, գոնե տենց կկարողանամ սիրտը շահել, մամ ջան։ Խնդրում եմ, մենակ թե ինձ ուշ դուր, հիմա այս դրակարիքը շատ ունեմ, ես շատ մեղավոր եմ ինձ գնում, կես չի հասկանալու համար։ Սա պետք է գցել Մարիայի ժառանգությանը։ Ասացի չի լինի, Եվա։ Կարնես հարովի չի, նորից չսկսես։ Իրական կտակը ո՞նց ես հաջողացել, Եվա։ Կարծում եմ մեր գործի մեջ մանրամասների կարիք չկա։ Իմացիր, յուրաքանչյուր փաստաթուղթ կարող է կրկնօրինակ ունենալ։ Բայց որոշիչը վերջին փաստաթուղթն ալինելու չէ։ Դե իհարկե կարող է լինել։ Բայց իմացիր, միշտ էլ հակառակ կողմը կարող է չեղարկել։ Այնպես որ վստահ եմ, իրական կտակի օրինակը նույնպես գործի չունի։ Իսկապես, ինչ լավ որ երկուսին էլ կտակ, շատ լավ է։ Դու ճիշտ էիր, գլխի ընկել, Շունը գերեզմանոցում էր ու Էմիլին էլ հետևից էր գնացել։ Նման դեպքեր շատ են լինում, որ տիրոջ մայից հետո շները օրեր են անցկացնում իրենց տիրոջ գերեզմանի կողքին։ Հա, Էմիլին դա զգացել էր, բայց գիտես խեղճ երեխան շատ ահավոր մրսել է ու հիմա էլ ջերմություն ունի։ Դե առողջություն փոքրիկին։ Իդեպ ձեզ հյուր գալու ցանկությունը դեռ չի մարել։ Դե իհարկե, Ալա, անպայման կհանդիպենք, ես դեռ մի քանի օր էլ էստեղ եմ, հավանաբար կտակը բացելուց հետո նոր կգնամ։ Ա, Վարո ջան, իդեպ ինձ հաճելի կլինի քեզ հետ զրուցել Մարիայի մասին։ Վաղը կհարմարեցնեմ, անպայման կգամ, Էմիլին էլ կտեսնեմ։ Շատ լավ, դե կապի մեջ կլինենք։ Հաջողություն։ Ալլա, ոնց հասկանում եմ, դու ամեն կերպ առիթ ես փնտրում էդ տուն գնալու համար, չէ՞։ Պաշ, հա, ինչ իմացար։ Լևոն, ինչ, այդ արգիշտին հարուստների փաստաբանն է։ Հա։ Ու իր գործի համար լավ էլ փող է պահանջում։ Հայ ես դրա։ Հիշում ես են նախարարի փողերի լվացման հարցը, Լևոն, ինչ։ Նախարարի, հա, հիշեցի։ Կարծեմ այդ նախարարի տղու փողերի պատմությունն էր, չէ, ինչ էր դրա անունը։ Չորտի մասին է խոսքը։ Հա, Լևոն, ինչ, տոշնել ասիր, այ դրա փաստաբանն է քո ասած արգիշտը։ Բայց այն տուֆտ Արսենի հետ ի՞նչ կապ ունի։ Դե դրա փաստաբանն էլ է, էլի Լևոն, ինչ։ Ես դրա ցարա։ Ո՞նց են հաջողացրել այդպես փաստաբանը վարձել։ Չգիտեմ, բայց ասում են գործը մինչև վերջանող փաստաբանը։ Հետ հլը կտենանք։ Լավ, դու գիտես արդեն մնացածը ինչ է կանում։ Ես ձեր…
Դու ինձ որ դուս գիտես։ Իմացել եմ, որ ստեղ ասողը դու ես։ Հետդ գործ ունեմ Ռաֆով։ Գործը կավարտես, վերջում էլ քեզ չենք մոռանա։ Ո՞ւմ է պետք կորցնել։ Մեկյանոնը Արսենը։ Մյուսին էլ Ջորդը, հա՞։ Արսենի հարցը համարի լուծված է։ Բայց Ջորդինը մի քիչ դժվար է։ Պլոտնի տղեկ ունի։ Այդ պլոտնի տղեկի հարցերն էլ լուծի։ Գործը տամես վերջացնես։ Այսի կոնդանդելը։ Պարզ է, Ռաֆայել։ Ինչ ես քեզ կոտրատելով ֆրֆրում։ Կարող է գիտես բուլվարում ես։ Արագացրու, կլիենտները քեզ են սպասում։ Ժենի, կարելի է ես… Քեզ ոչինչ չի կարելի, մինչև վստահություն ձեռք չբերես։ Ինչ ես պապանձվել, կարող եմ մտքիդ ինչ-որ բան կա։ Աղջիկ, ձեռքիցս չես պրծնի։ Ժենի, թույլ տուր, նվագեմ, հավատա հաճախորդները դժգոհ չեն մնա։ Չէիր ասում, որ թրջնակըդ սենց տաղանդունի։ Չէ, հա։ Բայ ես ինչ իմ անայիր, որ իմ բարի աշխատող մատուցողը կարա սենց նվագի, որ քեզ էլ ասեի, ժենը չկա։ Բայց գիտես չէ ինչ բոմբա։ Ասում է չէ, սրասանձերը կձգեմ, իսկ դու չէիր հավատում։ Շատ վստահ մի եղից։ Այդքան ծեծուտելուց հետո ով չէր փափկի։ Մենակ տեսնեիր ոնց էր ընկել ոտքերս ու աղաչում, որ թողնեմ աշխատի։ Սիրուն տղա, ես մենակ ես մնացել։ Սաղ գործի վրա են դիչ ես ուզում։ Աստղը, հելը կանք նի աղջի։ Այդ ինչի, շեֆի չէ էլ ասել, որ իտ քոն տողնդավոր ես, հա՞։ Դե ես տեղով անակնկալ եմ, պարոն կարող։ Նվագելը լավ ես նվագում, խոսք չկա։ Բայց թող քեզ չթվա, որ կներեմ մեր կարևոր կլիենտներից մեկին նեղացնելու համար։ Խնդրում, իմ ծածկից։ Ես ամեն ինչ հասկացել եմ, ինչ ուզեք կանձեք։ Չէ, եթե ֆինտեր դու եկավ մեր անցկացրած գիշերը, կուզեի կրկնենք։ Ասում էի չէ, որ դու հետ կգա։ Հետ ու կնասեմ մեկ ես հիմա։ Դե կյանքս, ասա որ քեզ դուր եմ գալիս։ Հա, կյանքս շատ ես դուր գալիս։ Իսկ դու ինձ դուր չես գալիս, հիմար։ Ահա,
Գասպարյան, հաստորենք Հոմարմին։ Աղջիկ, մոտ արի, Մարիան որտեղա, ինչ ես պապանցվել, կարող ա մի բան աեղել։ Դու ինձ չես խաթե, աղջիկ, խոսա! Ջենի, խնդրում եմ, ես չեմ ուզում նրանք ինձ տիպեցին։ Ինչ տիպեցին? Աղջիկներ ուզում եմ փախնել էստեղից, բաց թող, խնդրում։ Դոր չես կարա ինձ գժի տեղ դնես, այքն։ Դու կեզ է տում տեղ ինձ տեղ։ Եթե ուզում ես, որ կյանքիտ վերջ տես, աստա, ես է դիմեց հաջիկով կազմակերպեն։ Հելը միրած սախին հավակեք իրեր գնող։ Արագացրեք, ինչ չես կանգնել արագացրու Որ դու ուզում ես ինձ գժի տեղ դրեցնես, այդ… Փառք Աստծո, որ երեխում ոչ մի բան չի եղել։ Բայց ոնց այդ երեխան գիշերով գնացել հասել գերեզմաններ, ես վախից կմեռնեի։ Այդ աջան ինձ թվում ա մինչև գնացել հասել ա, լույսն էլ բացվել ա։ Հմ, դու գիտեիր, որ Երևան հատրճանակում է։ Չէ, որտեղից պետք այմանում։ Ընդհանրապես դա իմ գործը չի։ Խեղճ աղջիկը ոնց էր անհանգստանում երեխո համար։ Չգիտեմ, ես տեսակ չեմ հավատում։ Գնալով չեմ վստահում այդ աղջիկը։ Ախպեր ես, հետում չես վստահում։ Եվ այ մասին ենք խոսում։ Դե լավ, վերջացրու։ Եվ այն այդքան է վատ աղջիկ չի, ինչքան որ մենք էինք մտածում։ Մի դու ոնց են շուտ կարծիքդ փոխեցիր։ Միջավ դու չի՞ր կհասկացում։ Հա, բայց որ խորը մտածում ես, դժվար չի կարա լինի։ Եվան, Էմիլիին ու Արինային իրը հարազատ քրոշ պես է ընդունում, իսկ հուրիկների մեջ կասկացելի բան չի կարա լինի։ Երևի Եվան ճաշակովը չի, դրա համար տենց կասկացում ես։ Ես չգիտեի, որ դու շատ կարծիքներդ փոխում ես։ Է հետո մի հատ վերջացրեք, հա՞ ես ձեր լեզվակռիվը, ինչքան կարելի է։ Ընդհանրապես չի կարելի մարդու մեղադրել առանց պատճառի։ Այդա մի բան էլ դու ասել։ Ես ինչ ասեմ։ Դե դու եւ այն մանկուց ճանաչում ես։ Ու հետո ոնց զգացել եմ, մի տեսակ վախենում ես եւ այդ։ Գորդ ջան, ես տան մեջ ես երբեք ու ոչ մեկի հետ խնդիրներ չեմ ունեցել։ Այդ ես եմ ստիպել Ադելին, որ շեղի գեղա մի ուշադրությունը։ Ճիշտ ասում։ Դու ինչ կասես, ճիշտ ասում։ Դե Մարիան աղջիկներին վախացրեց, տիպեց, որ փախնեն իրը։ Հլը միա դու խոսա։ Հարիշտե։ Հլը խոսա, սրանցից ով է ճիշտ ասում։ Խոսա։ Հանգիստ թող Վիկային։ Արա իմ հետ ինչ ուզում ես, մենակ աղջիկներին։ Յա։ Ես ինչ մի պաշտպանել ես պաշտպան։ Կարող ես սրանց մաման ես։ Լսի աղջիկ ջան, վարչե դու ով ես։ Ով ես։ Ես ինչ հոտ ստել ես հորին էլ, մեկ ասում ես անունս Աստղիկա, հետո ես իմ ոչ դառնում ես Մարիա, հետո սկսում ես դաշտաբուր նվագել, հետո ինչի է, չեմ հասկանում, հետո ինչի է ես լրբերի համար սիրտը դտես ցավում, քանի օրա ճանաչում ես սրանց, հա՞։ Կարևոր չի, դողակի հանգիստ թողնես։ Յա, կարող ես սրանց սախին հավասար ես սիրում։ Թե ո՞նց, չնիս սրան ավելի շատ ես սիրում։ Հա՞, հիմա լսեք ինչ եմ ասում, սրանից հետո, ով մի հատ լիշնի քայլարեց տեղում, հարցերը կլուծի։ Իսկ հիմա անցեք գործի, ձեզ կարգի բերեք ու անցեք զան, լիքը մարդ կա, արագացրեք։ Դու հետս կգես,
Իսկ դու աղջիկ ջան, քո մեղքերը կամած-կամած քալես։ Եղամ, սրան կտանես իմ սենյակ։ Իսկ քո հետ ես ուրիշ ձև կխոսամ։ Դեր շարունակում են մորաքրոջս համար ցավակցություններ ուղարկել աշխարհի տարբեր երկրներից։ Քրոջս տաղանդով շատերն էին հիացել, դա այդպես էլ պետք է լիներ։ Մարիան յուրահատուկ կներ։ Մեսին շատ բախտավոր եմ զգում, որ ամուսնացել եմ հենց նրա հետ։ Կյանքից էլ շնորհակալ եմ նրա հետ անցկացրած ամեն մի վայրկյանի համար։ Վահակ, ես ուզում եմ քեզանից շնորհակալություն հայտնել այսօրվա համար։ Դու շատ բան արեցիր այսօր քրոջս համար։ Բոլորից նման անհանգստանում էր Էմիլիի համար։ Արինա, գուցե դու ինձ չհավատաս, բայց իմացա, որ Էմիլիին շատ եմ սիրում։ Պատրաստ եմ նրա համար ամեն ինչ անել։ Մենք բոլորս պետք է այնպես անենք, որ Մարիայի ընտանիքը ապրի հաշտ ու խաղաղ մտնոլորտում։ Ճիշտ ես, մամ ջան։ Մենք պետք է բոլորս միասին լինենք, որ կարողանանք այս ցավը հաղթահարել։ Եվ շատ լավ է, որ դու ես այդպես մտածում։ Ուրիշ կերպ չէր կարող լինել, մամ ջան։ Ու դու չես կարող պատկերացնել, ես ինչ ուրախ եմ, որ մեզ հետ ես հիմա։ Ներեցեք, նոտարն է եկել, ասում է, որ տիկին Մարիայի կտակն է բերել։ Արի, արիցես քեզ հիմա ոնց եմ ուրախացնում, հանգի։ Ես էլ մեր հարգարժան Սպարտակ Նիկիտիչը, հարգանքներս ցավը տալու։ Ոնց ես, Նիկիտիչ ջան։ Երեկվա քեզ պատճառած անհարմարության համար այսօրվա մենք նվերը քեզ։ Խնդրեմ աղբերս, վայելի, վայելի ինչքան ուզում ես։ Գիտես էլի սիրտս ոնչ ես, Կարլոս։ Աղբեր ջան։ Չէ, շատ եմ խնդրում, ես չեմ ուզում գնալ։ Չենը։ Հանգիստ աղայի աղջկան ասուններ։ Նա իմա հանգիստ կգնալ։ Վայելի աղբեր, մի չեմ Մարդ, ցավացնում ես, թող։ Զենը կդրի աղջի, թե չէ գլուխդ կջարդեմ։ Եթե ուզում ես ինձ ինչ-որ բան ասես, առանձին ասա։ Դու տենց խաղում ես հեղինակությանս հետ։ Այդ լրբերը եթե լսեն գոռում ես իմ վրա, ինձ չեն հարգի։ Լսի, ժենեչկա, եթե քեզ չհարգեն, այդ իմ գոռալուց չի, այլ քո անկարողությունից։ Բայց… Էլ ոչ մի բայց, ձենը չլսեմ։ Լսի, այդ դու չէիր ասում, հանգիստ եղի Կարլոս, ամեն ինչ ստեղ կարգու կանոնով կլինի։ Այդ ուր կորավ այդ կարգու կանոնը, հա՞, ինչի աչու ձախդ կորցրեցիր։ Կարլոս, ստեղ միշտ էլ կարգու կանոնա եղել։ Հա, բա ո՞նց։ Տեսանք, թե ինչ կարխու կանոնա, ոնց ես սախին հավաքե բռիդ մեջ։ Այդ ամեն ինչ հետ, այդ լրբի պատճառով եղավ։ Հատկապես ո՞ր մեկի։ Դե չգիտեմ, Մարի աստղիկ, չգիտեմ, չեմ հիշում իրան, ինքը բոլորից տարբերվում։ Ոչ մի բանով էլ չի տարբերվում, դու պրոստո ասա, որ չես կարում ես գործը գլուխ բերես, ասա, ես փոխարինող կգտնեմ։ Մայից մի քանի օր առաջ Տիկին Մարիան ինձ մոտ ձևակերպեց իր ժառանգության տնօրինման փաստաթղթերը։ Մաման ինձ ոչ մի բան չի ասել։ Ոչինչ չեմ կարող ասել, ես ընդամենը նրա վերջին ցանկությունն եմ կատարում։ Ես, Մարիա Բավայանս, լինելով գիտակից վիճակում, ուզում եմ, որ Մայից հետո ունեցվածքս այսպես կիսվի։ Իմ ամուսին Վահակ Ղանդելյանին ես թողնում եմ այն տունը, որտեղ ապրում ենք։ Խաղողի այգիները, ինչպես նաև բաժնետոմսերի 90%-ը։ Չէ։ Նման բան չի կարա լինի։
հույրս ու աղջիկս լրիվ իրավունք ունեն մնալու այս տանը, մինչև Էմիլին կմեծանա, իսկ Արինան ազատ է, կարող է գնալ Եվրոպա, կարող է մնալ այստեղ։ Ես ինչ փող, ով կաստեղ, դեղար։ Ինձ չծեցեք աղջումը, ես աստար եմ, ես մի տեղ չենց գնա։ Արագացրեք, որտեղ է Վիկա, Վիկա։ Արագացրում են, ազնագները դարակներում են։ Ինչով կարող ու ոգտ։ Գորգլինի չխարնով է սա անտանեք աղջում։ Կտակը նոտարով հաստատված է։ Չնայած մի քանի մանրուք եկա, պետք է ճշտվի։ Ուղղակի զարմանում եմ, որ շատ բաներ անավարտեմ, բայց կտակը արդեն բացվել է։